A ako byť s Karcom? Washington, Bakfin je vierovaným u nerkajac ráca. Aračarknere, ajtpes handrajinácnele, Moskovian, handipan šemin. Ուղիղ կապ ունեն իրար հետ։ Համենեն դեպս հետաքրքիր է, որ Վաշինգտոնը հայտարարեց այդ մասին Մոսկովյան հանդիպման շեմին, որովհետև այստեղ բնականաբար առանցքայինը հենց այդ խնդիրն է, եթե կան տարաձայնություններ, պահպանվում են տարաձայնություններ հիմնական հարցերում, ինչպես Երևանն է նշում, այստեղ ինչ առաջընթացի մասին կարող է խոսք լինել, եւ առաջընթացի մասին խոսքերը ըստ ամենայնի թերևս յուրաքանչյուր միջնորդի դեմք փրկելու միջոց են։ Կամ իրականում կան համաձայնություններ սկզբունքային հարցերում, պարզապես Երևանն է փորձում իր հայտարարությամբ այլ տպավորություն ստեղծել։ Եվ այստեղ բնականաբար հարց է առաջանում, թե Վաշինգտոնը ինչ առաջարկ է ներկայացրել, այդ առաջարկը հատկապես ինչին է վերաբերում, Վաճելի Ստեփանակերտ խոսակցությանը, միջազգային մեխանիզմին, թե Հայաստան-Ադրբեջան տարածքային ամբողջության ճանաչման մեխանիզմի, որովհետև Նիկոլ Փաշինյանը հայտարարեց ասուլիսում, որ Ադրբեջանի մոտեցումները այս հարցում չեն փոխվել։ Այսինքն Ադրբեջանը շարունակում է, այսպես իր համար դաշտ պահել Հայաստանին անընդհատ ինչ-որ պահանջներ կամ ինչ-որ նկարտումներ ներկայացնելու համար, եւ կա միջազգային խաղաղության մեխանիզմի հարցը, որը ստիս շատ ավելի բարդ հարց է, որովհետև դա չի կարող լուծվել մեկ միջնորդի միջոցով։ Ես կարծում եմ դա հնարավոր է լուծել միայն ինչ որ հավաքականությամբ։ Այդ հավաքականությունը կարող է լինել Արևմուտք Ռուսաստան, դա կարող է լինել ԱՄՆ Չինաստան ձևաչափում, ինչը այսօր այդքան էլ իրատեսական չեմ համարում։ Բայց ամենայն դեպս այստեղ հավաքականությունը ստիս այլ ընտրանք չկա։ Եվ այս տեսանկյունից այսօր կարծես թե նախադրյալ էլ չկա այդ հավաքականության մասին խոսել։ Դե Հայաստանում հիմնական վեճը ծավալվում է այն հանգամանքի շուրջ, որ եթե երկու երկրները ճանաչում են իրենց տարածքային ամբողջականությունները, այսօր էլ այդ մասին որ խոսում է Մոսկվայում, դա արդեն ենթադրում է, որ իրականում մենք Արցախին զրկում ենք միջազգային որևէ մեխանիզմի մասնակցելու հնարավորությունից։ Ես կարծում եմ դա այդքան էլ այդպես չէ։ Ես ամենևին դեմ չեմ, որ հնչում են այդ գնահատականները եւ փորձ է արվում քաղաքական։ Ներողություն, Ակոբ, քիչ առաջ քեզանից առաջ Մոսկովյան մեր փորձագետը օգտագործում էր Արցախը հանձնել տերմին, հա, որը այնքան էլ ճիշտ չէ այս պարագայում։ Մենք տեսնում ենք, որ սա շատ հաճախ նաեւ, այսինքն հիմնականում օգտագործում է նաեւ Հայաստանի ներսում քաղաքական ընդդիմության բառապաշարում։ Ես ամենևին դեմ չեմ, որ այդ շարժումը կա, այդ դիմադրությունը կա, եւ նույնիսկ եթե այդպիսի ձևակերպումներ կան, այո, թե Արցախում, թե Հայաստանում, որտեվ շատ ավելի նախընտրելի է, երբ դա կա, եթե նույնիսկ ցածր քաղաքական մշակույթով կամ ինչ-որ ապակաղաքական բովանդակությամբ արվում եւ այլն, քան երբ դա չլինի։ Որտեվ երբ դա չլինի, Հայաստանի իշխանությունը արտաքին դաշտում շատ ավելի մեծ ճնշման տակ է լինելու բոլոր տեղերում, կապ չունի Վաշինգտոն, Մոսկվա թե Բրյուսել։ Ի վերջո, այդ երեք տեղերում մեծ հաշվով ուզում են նույն բանը, իհարկե իրենց համար տարբեր շատ կարևոր ներფერանգներով, բայց այս տեսանկյունից Երևանը միևնույն ճնշման տակ է խոշոր հաշվով։ Այդ ներფერանգները երկրորդական չեն, բայց այդուհանդերձ մեծ հաշվով այդպես է։ Եվ այս տեսանկյունից ներքին էս դիմակայությունը կարող է Երևանին ճկունությամբ օշտել։ Կարծում եմ, այստեղ կա հետևյալ խնդիրը. Հայաստանը, տեսնելով, որ իր հնարավորությունները էապես նվազել են Արցախի հարցում գործիքակազմի ներուժի առումով, փորձում է այդ կերպ, այդ ռետորաբանությամբ հնարավորինս նվազեցնել այդ առումով Հայաստանի վրա ընկած ճնշումը, և այդ ռետորաբանությամբ փորձ է անում այդ ճնշումը թեթևացնել, այդ կերպ նաև թույլ տալով կամ բացելով մեզ համար մի քիչ ավելի ճկուն խաղի հնարավորություն։ Գաղտնիք չէ, որ մենք իսկապես այսօր թույլ ենք, իսկապես այսօր ունենք խնդիրներ պատերազմից հետո, եւ բացի դրանից այսօր այնպիսի համաշխարհային միջավայր է, որ այն նպատակները, որոնք մենք կարող ենք ձևակերպել Արցախի հարցում եւ բարձրաձայնել, որոնք մեր ականջը իսկապես քշոյեն եւ մեր իսկապես ցանկություններն ու երազներն են, դրանք իրական քաղաքականության ռեժիմում սպասարկման եւ այսպես առաջ մղման մեծ հնարավորություններ չունեն։
Եվ այստեղ Երևանը կարծում եմ փորձում է կիրառել այդ տարբերակը, այսինքն ռետորաբանություն, որը հնարավորինս կնվազեցնի ճնշումը Արցախյան հարցում Հայաստանի վրա, մյուս կողմից ճնշում կառաջացնի Հայաստանի ներսում եւ այդ կերպ փորձ կանի արդեն արտաքին դաշտում Հայաստանին ապահովել շատ թե քիչ որոշակի ճկունությամբ։ Սա բարդ մեխանիզմ է, սա շատ վտանգավոր իհարկե իրավիճակ է, որտեղ սայթակում կարող է տեղի ունենալ ցանկացած պահի, բայց ես կարծում եմ այսօր այլ մեխանիզմով աշխատանքի մեծ հնարավորություն Հայաստանը չունի։ Այդ հնարավորությունները արդեն պետք է ձևավորվեն ներսում երկրի ներքին կարողությունները բարձրացնելու։ Ու ասածը հուշում է նաև զգուշավորության մասին, որ պետք է այդ դիվանագիտական տերմինոլոգիան ճիշտ ուղարկել։ Ես բերում եմ այդ կադաստր տերմինին, որ օգտագործվեց Հայաստանի քաղաքական խոհանոցում եւ դրա շուրջ առաջացած աղմուկը արդեն։ Ես կարծում եմ դա բացարձակապես անթույլատրելի արտահայտություն է։ Այդպիսի արտահայտություն չպետք է անի երկրի որևէ պաշտոնյա, առավել եւս առաջին դեմքը, ինչ է նշանակում մենք չունենք, ընդ որում երբեք որպես պետություն չենք ունեցել մեր սեփականության վկայականը։ Նախ առաջին հերթին պետք չէ քաղաքական ռետորաբանության աստիճանը իջեցնել այդ մակարդակին։ Դե կարելի է հասկանալ կոնտեքստը ինչի մասին է, այդպես։ Կոնտեքստը մենք կարող ենք հասկանալ, բայց խնդիրը հետևյալն է, այդ կոնտեքստը տարբեր կերպ կարող են հասկանալ նաև Հայաստանի մրցակիցները։ Եվ օգտագործել նրանից նաև հոգեբանությունը հասարակական, այսինքն ինչ ազդակներ ենք փոխանցում հանրության։ Եվ այս տեսանկյունից ես կարծում եմ այդպիսի այդ թեմաներով հրապարակային հայտարարությունները, որոնք նույնիսկ կարող են փաստարկել մեր հակառակորդների դիրքորոշումները։ Բերեմ պարզ մի օրինակ, նույն Նիկոլ Փաշինյանն ասում է, որ ՀԱՊԿ-ը չի պատասխանում այն հարցին, որ Հայաստանը չունի, թե որոնք են Հայաստանի սահմանները կամ պատասխանատու։ Փաստացի ստացվում է, որ Հայաստանը ընդունում է, որ սահման չունի։ Ես չեմ ուզում օգտագործել այս տարբերակը, ասում եմ, մենք սեփականության վկայական չունենք։ Դե ՀԱՊԿ-ն էլ կարող է ասել, դուք սեփականության վկայական չունեք, դուք ինքներդ եք խոստովանում, մեզանից ինչ եք ուզում։ Նույնը կարող է ասել Ադրբեջանը, դուք սեփականության վկայական չունեք, դուք որտեղից գիտեք, ենթադրենք, Սև լիճը ձեր սեփականությունն է, թե ոչ։ Այսինքն այս հայտարարությունները, որոնք կարող են բարդացնել Հայաստանի դիվանագիտական աշխատանքը դրսում, սրանք չի կարելի անել։ Եվ այստեղ առաջանում է հարց. արվում է սա պարզապես իրավիճակի այսպես պահի տակ, ինչ-որ տարերքի մեջ ընկնելով, նաև հաշվի առնելով, որ գուցե Նիկոլ Փաշինյանի մոտ լրագրողական աշխատանքի ինչ-որ տարեր են այդ պահին արթնանում եւ համեմատություններ անում։ Թե արվում է հետեւյալ տրամաբանությամբ, որ ինչ-որ վատ զարգացումների այդուհանդերձ ռիսկ կա, եւ այս դեպքում կարիք կա այդ զարգացումների համար ավանսով պատասխանատվություն այսպես ցրելու, որ մենք չունենք վկայական, ես ձեզ դիմեցի, որ մենք պետք է գնանք այս ուղությամբ, չարժանացա հասարակական եւ քաղաքական մեծ աջակցության, եւ մենք խաղում ենք պատուգները։ Ես սա մի քիչ ծայրահեղ դիտանկյուն եմ ասում, բայց այստեղ կամ է, եւ հետեւաբար անթույլատրելի է։ Ընդհանրապես այս թեման չպետք է շոշափվի ոչ միայն իշխանության, այլ նաեւ քաղաքական ընդդիմության եւ այլ մակարդակներում։ Սրանք կարեւորագույն հարցեր են, որ պետք է լինեն քաղաքական բոլոր դերակատարների սենյակներում, սեղանին եւ քննարկվեն, բայց առանց հանրայնացնելու։ Այս ուղի վրա Ստեփանակերտ Երևան խզում տեսնում ես։ Ես կարծում եմ դա այդքան էլ վատ բան չէ, եթե կա այդ դիրքորոշումների տարբերությունը։ Ի վերջո, ինչպես նշեցի, սա եւս հենց Հայաստանի համար էլ այդքան վատ բան չէ։ Այսինքն, մենք իհարկե կարող ենք ամենավատ սցենարներ պատկերացնել։ Ցանկացած իրավիճակի շուրջ կարելի է ամենավատ սցենարներ պատկերացնել, բայց ես հիմա չեմ տեսնում Ստեփանակերտ Երևան, այսպես ասենք, միասնական խաղի հնարավորություն։ Այսինքն մենք կարող ենք դեկլարատիվ ասել, որ Արցախն անկախ է, Հայաստանը ճանաչում է, նույնիսկ այսպիսի բաներ ասենք, բայց դրանից ինչ է փոխվելու իրական գետնի վրա, գործնականում ոչինչ։ Հետեւաբար, այստեղ Ստեփանակերտը, այո, իր վրա պետք է վերցնի իր իրավունքների խնդիրը, եւ Արցախի քաղաքական վերնախավը եւ մասնարարպես խորհրդանական կուսակցությունները ոչ թե պետք է իրենց անելիքը համարեն միայն ժամանակ առ ժամանակ Նիկոլ Փաշինյանի հայտարարություններին արձագանքելը, այլ նաև արդեն քաղաքական նոր իրողություններ ստեղծելու ուղղությամբ ավելի ակտիվ աշխատելը։ Ես ամենևին այսպես դաստալով չեմ ասում, սա շատ բարդ աշխատանք է, բայց այդ աշխատանքը պետք է սկսել կատարել, որովհետև այսպես չի կարող այս աշխատանքի հասցեալը միայն Երևանը չէ, ավելի կարևոր։ Այո, միայն Երևանը չպետք է լինի, եւ ընդհանուր նույնիսկ Բաքուն պետք է լինի այդ աշխատանքի հասցեատերը, այսինքն, բայց այդ իրավատերը այդ աշխատանքի պետք է լինի Արցախյան քաղաքական վերնախավը։ Եվ եզրահանգմանը գանք նորից մոսկովյան հանդիպմանը, մենք այս պահին չունենք, ասենք, այդ երակոմ հանդիպմանը ինչ է
նախատեսում անել, բայց կա տեղեկատվական արտահոսք, որ երկու փաստաթուղթ է ստորագրվելու, մեկը հայտարարություն կլինի, կարծեմ այս ձևաչափով 5-րդ հայտարարությունը ղեկավարների մակարդակով, մյուսը կոմունիկացիաների փոխադարձ այդ համաձայնեցման մասին փաստաթուղթն է, հիմա մի քիչ ոչ հստակ ձևակերպումով է այդ արտահոսքը անում կոմերսանտը, բայց ես ենթադրում եմ, որ էլի խոսքը գնալու է միջանցքային տրամաբանության շուրջ։ Դե բնականաբար հաղորդակցության ցանկացած ձև ըստ ցանկության կարող է որևէ կողմ Լաչինում կփոխենք կարգավիճակը, եթե մենք ստանանք։ Սա մենք արդեն ունենք, ցավոք սրտի մենք ունենք այդ պատկերը։ Այստեղ իհարկե շատ բարդ իրավիճակ է ընդհուպ նոյեմբերի 9-ի հայտարարության բովանդակության իմաստով։ Եվ հիմա մենք փաստացի շատ կոնկրետ իրավիճակի առաջ ենք, ադրբեջանցները դրել են այդ անցակետը, ընդ որում դրել են բոլորի լոյալությամբ, հենց օրերս Միացյալ Թագավորության, Մեծ Բրիտանիայի, Եվրոպայի հարցերով նախարարներ Երևանում, և նա Երևանում ռադիոկայան, Ազատություն ռադիոկայանին հարցադրությամբ ասում է հետևյալը, որ մենք կարծում ենք, որ Լաչինի միջանցքի հարցը պետք է լուծի համապարփակ բանակցությամբ, այսինքն ակնհայտ է, որ չնայած այդ կոչերին, որ ձևականորեն հղվում էին Ադրբեջանին, գործնականում բոլորն են ընդունել Ադրբեջանի այս քայլը, և բոլորն են փաստացի հայտարարում, որ սա միայն համապարփակ այսպես լուծում պետք է ստանա, սրա պատճառների մասին կարող ենք երկար խոսել, բայց հիմա ունենք իրավիճակ շատ կոնկրետ, և մենք պետք է այդ կոնկրետ իրավիճակում լուծումներ գտնենք, որովհետև նաև Արցախում այս իրավիճակը չի կարող երկար շարունակվել, այսինքն այստեղ ևս խնդրի լուծում է պահանջում, որովհետև մեծ հաշվով մենք կարող ենք արցախցիներին ասել պետք է դիմանալ, պետք է ինչ-որ բան անել, պետք է սուբյեկտ լինեք, և այլն, բայց այդուհանդերձ այստեղ նաև կան խնդիրներ, որոնք չեն կարող արցախցիները միայնակ լուծել, և ավելին, նույնիսկ հակառակ, այստեղ մենք պետք է այդ խնդիրների լուծման համար որոշակի պատասխանատվություն ստանձնենք։ Բարդ իրավիճակ է, և ցավոք սրտի մենք պետք է կարողանանք այդ բարդ իրավիճակում գտնել լուծումներ, առավելագույնը անելով այնպես, որ դրանք մի կողմից չդառնան ուղակ նոր խնդիրների համար Հայաստանի, մյուս կողմից նաև ապահովեն որոշակի կայունություն, որովհետև դա ևս մեզ շատ անհրաժեշտ է։ Կոմունիկացիաների հարցում ես կարծում եմ այստեղ այդ ուղությունն է ընտրվել որպես, այսպես ասենք, ճեղքման հնարավորություն, որովհետև սա մի ուղություն է, որը դեռ շատ երկար այսպես ճանապարհ պետք է անցնի, ինչ որ իրականություն դառնալու համար, եթե անգամ թղթի վրա արձանագրվի։ Եվ թե Երևանը, թե Բաքուն այստեղ գուցե տեսնում են խաղի յուրաքանչյուրը իր պատկերացումներով, իր այսպես տեսլականով, իր ճանապարհային քարտեզով խաղի հնարավորություն սեփական դիրքերը պաշտպանելու, և հնարավոր է հենց այդ պատճառով է ստացվում կոմունիկացիաների հարցում ինչ-որ նոր համաձայնության բերել։ Ասեցիր, հիշեցի Ադրբեջանի նախկին արտգործնախարարի մեկնաբանությունը այդ առնչությամբ, որ երկու երկրների տարածքային ամբողջականության ճանաչման այդ փոխադարձ ճանաչումը դեռ չի լուծում Ադրբեջանի բոլոր խնդիրները։ Անշուշտ, այստեղ ոչ միայն Ադրբեջանի, նաև իհարկե Հայաստանի։ Այնինչ նպատակ դրել է Ադրբեջան, այնինչ մենք ներկայացնում ենք որպես Ադրբեջանի գլխավոր խնդիրը այսօր Արցախն է, և անկասկած է, որ Ադրբեջանը չի կարողանում, եթե ոչ չի կարողանալու լուծել այդ խնդիրը, այսինքն այստեղ հարցն այն է, թե մենք որքանով կկարողանանք լուծել մեր խնդիրները, և այստեղ մի քիչ այնպես չի, որ եթե Ադրբեջանը չի լուծում իր խնդիրները, սա ինքնաբերաբար լուծում է մեր խնդիրները, բայց առնվազն այսպիսի իրավիճակ է, և մենք պետք է կարողանանք գտնել մեր խնդիրների ճանապարհը։ Կարևորը Մոսկվայից ինչ իմպուլս կստանանք այս անգամ, տեսնենք, դա էլ է եական։ Իհարկե եական է, նաև շատ եական է, մի հանգամանք էլ նշեմ, թե ինչպիսին կլինի Թուրքիայի նախագահի ընտրության արդյունքը մայիսի 28-ին, որովհետև մի հետաքրքիր բան տեղի ունեցավ Թուրքիայի մյուս թեկնածուն Քılıçdaroğlu-ն այսօր խոսում է Զանգեզուրի միջանցքի մասին, երբ նա առաջին փուլում նա հակառակ մի բան էր արել, ես իհարկե առիթ ունեցա ասելու, որ դա ընդհանրապես համարում եմ նախընտրական հնարք առաջին փուլի նրա մոտեցումը, հիմա ես կարծում եմ նա շատ ավելի է մոտեցել իրականությանը, որովհետև հիմա արդեն այսպես վաբանկ գնալու տարբերակն է, և նա արդեն իրական թուրքական խնդիրներին է մոտեցել, հասկանալով, որ այն ինչ արտահայտում էր, դա չի արտացոլել թուրքական խնդիրները, և հիմա փորձում է ինչ-որ իրավիճակ փրկել, այստեղ կարևոր այն չէ նաև, թե ինքը կկարողանա ընտրվել, անցնել Էրդողանին, թե ոչ, մեծ հավանականությամբ չի կարողանա, բայց գլխավոր հարցերից մեկն այն է, ինչպիսի Էրդողան է լինելու արդեն երկրորդ ժամկետին, սա ևս շատ կարևոր է, և այս խնդիրները ևս մեծ ազդեցություն են ունենալու պրոցեսների վրա։